Մեր այդ շրջանում կատարած աշխատանքները չեն տվել իրենց վերջնական արդյունքները, այս պայդրությամբ օդանավակայանը շահագործման հանձնված չէ, բայց մենք օդանավակայանը օգտագործում ենք, մենք այս պայդրությամբ այն թռիչները, որ իրականացնում ենք ուղղաթիռների միջոցով, ավելի անվտանգ թռիչներ են դրանք, ավելի կազմակերպված թռիչներ են, և այդ մեր քաղաքական օրակարգից այդ հարցը հանված չէ, բայց այստեղ մենք ձեզ հետ միասին աշխատանք ունենք կատարելու։ Մեզ անհրաժեշտ է ճնշումներ գործադրել այդ միջազգային կառույցների նկատմամբ։ Պետք է մենք ստանանք այդ պատասխանը, ինչու, օրինակ, տվյալ դեպքում հյուսիսային Կիպրոսից կարելի է թռիչներ իրականացնել Մեծ Բրիտանիա, բայց Արցախից չի կարելի թռիչներ իրականացնել Երևան։ Այն դեպքում, որ հյուսիսային Կիպրոսից միջազգային նշանակության թռիչներ են իրականացնում, իսկ մենք ընդամենը սահմանափակվել ենք այդ սկզբնական շրջանում իրականացնել թռիչքներ Ստեփանակերտի և Երևանի միջև։ Նման մեծ խնդիրներ ունենք, օրինակ, մենք նախապատրաստում ենք հիմա ֆուտբոլի հետ կապված հերթական մեր աշխատանքները իրականացնելու, կա ճանաչված երկրների FIFA-ի լիգա, որտեղ այդ ճանաչված երկրները մրցումներ են անցկացնում։ Հիմա մյուսներին կարելի է մեզ չէ, այսինքն սա առաջադրանք է, ես կարծում եմ, որ լուրջ առաջադրանք է, եթե դա սահմանված է և FIFA-ն առաջնորդում է դրանով, ինչու ասենք, թե մյուս երկրներին կարելի է, բայց Արցախին չի կարելի։ Եվ կարող եմ այսպիսի բազմաթիվ օրինակներ բերել, հիմա եթե սա փաստ է, եթե սա նաև արձանագրվում է այդ միջազգային կառույցների պաշտոնյանների կողմից, լինեն նրանք հասարակական կամ ոչ հասարակական ներկայացուցիչներ, եթե մենք այսպիսի հաջողություններ ենք արձանագրել դեմոկրատական ինստիտուտների զարգացման ուղղությամբ, ինչու մենք պիտի անտեսված լինենք, և այստեղ ես տեսնում եմ, որ մենք պիտի ձեզ հետ միասին աշխատանքներ իրականացնենք, և այս շրջափակումը որակենք որպես աննորմալ երևույթ այսօրվա աշխարհի կյանքում տեղ գտած, և հետևողական լինենք այս կամ այն ուղղություններում այդ հաջողությունները արձանագրելու։ Այնպես որ մեր խնդիրը ոչ միայն օդանավակայանն է, այլ մենք ունենք նման ևս խնդիրներ։